զոհված հարազատների, երիտասարդների, մեր ազգի պահապանների շիրիմներին։ Նորություն չի մեր Փյունիկ ֆուտբոլային ակումբը, բայց կոնկրետ այս օրը, որովհետև արդեն, ինչպես գիտեք, այս օրը արդեն պաշտոնապես հայտարարվել է հիշատակի օր, մենք էլ մեր պարտավորված ենք զգում, որպեսզի այցելենք մեր եղբայրներին, մեր ծնողներին, մեր համար կյանք տված բոլոր մեր հայորդիներին։ Վաղն էլ եք գալու։ Վաղը, եթե պարամունք չունենանք անպայման, բայց ասել եմ, որ ցանկալի է, որ մասնակցենք։ Մենք միշտ մասնակցում ենք։ Ձեզ համար, օրինակ, որ օրն է ընդունելի, բանակի օրը, թե այսօր նշել հիշատակի օրը։ Դե բանակի օրը ինքնին ցանկալի է, որովհետև դե մեր հայոց բանակն է, մեր հայոց բանակի մարտիկներն են, մեր հերոսներն են։ Այսօր էլ արդեն պաշտոնապես հայտարարվել է որպես հիշատակի օր, մենք էլ մեզ պարտավորված ենք զգում, որ մասնակցենք։ Մեր համար տարբերություն չի։ Մենք շաբաթվա օրերում էլ ենք, սովորական օրերում էլ ենք մասնակցում, այնց չի, որ մենակ պաշտոնական օրերին ենք մասնակցում։